Ինչպես Թարնյուզն արդեն տեղեկացրել է, 3 Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արա Դեղտրիկյանի հոգեհանգստի արարողությունը։ Այսօր նույն վայրից տեղի ունեցավ սիրված դերասանի վերջին հրաժեշտը։ Համացանցում տեսանյութ է տարածվել, որում Արա Դեղտրիկյանի կինն ու դուստրն են արարողության ընթացքում։ Star-News-ը ձեզ է ներկայացնում այդ տեսանյութը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արա Դեղտրիկյանը հիանալի ընտանիքի հայր էր և լավ ամուսին։ Տարիներ առաջ Արա Դեղտրիկյանը մասնակցել էր մի հարցազրույցի ու պատմել իր ընտանիքի մասին։ Դերասանը նշել էր, որ հրաշալի ընտանիք ունի, ինչի համար իրեն շատ երջանիկ մարդ է համարում։ Կնոջ մասին խոսելով նա նշել է. «Կինս Կարինե Աճեմյանը ավարտել է Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանի դաշնամուրային բաժինը, այնուհետև ցանկացել է Թատերական ինստիտուտի թատերագիտական բաժինը ընդունվել, բայց այդ տարի նման բաժին չի բացվել և նա ընդունվել է երջանկահիշատակ Հրաչյա Ղափլանյանի կուրս։ Մենք ծանոթացել ենք հենց ինստիտուտում, զուգահեռ կուրսերում էինք սովորում։ Հետո Վիեննայում որակավորում է ստացել ու աշխատել է բանկում, որից հետո երկար տարիներ եղել է Ազգային ժողովի պատգամավոր, այժմ էլ Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի նախագահն է, հասարակական գործունեություն է ծավալում։ Աղջիկս Մանան Դեղտրիկյանը եվրոպական համալսարանն է ավարտել, մի շրջան աշխատել է Սփյուռքի նախարարությունում, որից հետո ամուսնացել է և 2013 թվականից բնակվում է Կիևում, այժմ չի աշխատում, երեխաների խնամքով է զբաղվում։ Ունեմ 2 թոռնիկ, 2 ավազակներ՝ Արեգն ու Առնոն։ Ի դեպ, օրեր առաջ նրանք աղջկաս հետ եկան իմ հոբելյանին, բեմ բարձրացան ու շնորհավորեցին ինձ։ Այդ մասին պատմել էր Արա Դեղտրիկյանն իր վերջին հարցազրույցներից մեկի ընթացքում։ Հարցազրույցներից մեկի ընթացքում էլ Արա Դեղտրիկյանը խոսել էր այն մասին, որ պատգամավոր կին ունենալը այդքան էլ հեշտ գործ չէ։ ՀՀԿ համամասնական ցուցակի 21-րդ հորիզոնականում առաջադրված Կարինե Աճեմյանը Հայաստանի Հանրապետության վաստակավոր դերասան Արա Դեղտրիկյանի կինն է։ Առաջին լրատվականի հետ զրույցում դերասանը նշել էր, որ իր կինը միշտ է եղել ՀՀԿ-ի ակտիվ գործիչներից և քաղաքական մեծ ճանապարհ է անցել։ Իմ կինը քաղաքական մեծ ճանապարհ է անցել, այնպես չէ, որ մյուս նորաթուխ պատգամավորների նման է։ Ես կարծում եմ, այդ աշխատանքը գնահատվել է, և նա իր արժանի տեղն է զբաղեցրել Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում։ Երբ դեռ մի քանի տարի առաջ կինս որոշեց անդամագրվել ՀՀԿ-ին, մեզ մոտ ոչ մի խնդիր չառաջացավ։ Ես ինքս անկուսակցական եմ, քանի որ կարծում եմ՝ դերասանը պետք է ազատ լինի, բայց սատարելու եմ իմ կնոջը, ասել էր Դեղտրիկյանը։ Առաջին լրատվականի այն հարցին, թե դժվար չէ արդյոք դերասան լինելով հանդերձ լինել նաև պատգամավորի ամուսին, նա պատասխանեց. «Պատգամավորի ամուսին լինելը դժվար չէ։ Իհարկե, լինում են ինչ-ինչ հարցեր, որոնց շուրջ մենք տարբեր տեսակետներ ենք հայտնում, բայց երբեք վեճեր կամ խնդիրներ չեն առաջացել։ Մեր աղջիկը ևս այս հարցին նորմալ է վերաբերվում»։ Վերջում Արա Դեղտրիկյանը հավելել է. «Ես կցանկանայի, որ քաղաքականությամբ զբաղվող մարդիկ անցնեն քաղաքական ճանապարհ։ Եթե մարդկանց թվում է, որ Ազգային ժողովում հայտնվելը միայն կոճակ սեղմելն է, շատ են սխալվում», նշել էր սիրված դերասանը։ Այս տարիների ընթացքում Արա Դեղտրիկյանը նաև մասնակցել է Ժողովուրդ.am-ի բլից հարցումներին։ Անսպասելի, կտրուկ հարցերի և բաց, անմիջական պատասխանների միջոցով լրատվական ալիքը փորձել է բացահայտել հանրության կողմից ճանաչված անձանց էությունը, բնավորության միայն իրենց բնորոշ գծերը։ Այսպիսով, նրանց հերթական հյուրն էր դարձել Արա Դեղտրիկյանը, ով պատասխանել էր իր ու ընտանիքի մասին հնչող մի քանի հարցերի։
Իսկ լրագրողի առաջին հարցը այսպիսինն էր. Ո՞րն է ձեր անվան ազդեցությունը ճակատագրի վրա։ Կարծում եմ, այն վատ չի ազդել, դրական է անդրադարձել իմ կյանքի վրա։ Ես գոհ եմ իմ անունից, հարմարված եմ դրա հետ, ընկերներս էլ են սիրում այն, նշել էր դերասանը։ Ամենաանտանելի բանը կենցաղում ո՞րն է։ Չեմ սիրում թափթփվածությունը, ձգտում եմ, որ շուրջս ամեն բան հավաք, տեղը տեղին լինի։ Օրինակ, հյուրախաղերի ժամանակ էլ, երբ տանից հեռու եմ լինում, կարգ ու կանոն եմ հաստատում շուրջս։ Իսկ ձեր սիրելի խմիչքը ո՞րն է։ Վիսկի, տեկիլա և կոնյակ։ Իր, որը ձեզ համար առանձնահատուկ նշանակություն ունի։ Երևի թզբեղներ եմ շատ օգտագործում, արդեն վաղուց ունեմ մեծ հավաքածու, որը իրենց նվերներով համալրել են նաև մի շարք հայտնի ճանաչված անձինք։ Օրինակ, տանը հեռուստացույց դիտելիս միշտ ձեռքիս թզբեհ է լինում, մի քիչ պապիկական սովորություն է, ծիծաղով նշել էր դերասանը։ Ո՞վ է ձեր սիրելի արտիստը։ Շատ են։ Օրինակ, միշտ հիացած եմ եղել Ավետ Ավետիսյանով, նա մեծագույն, հոյակապ դերասան է։ Ինձ համար շատ սիրելի են Խորեն Աբրահամյանը, Մհեր Մկրտչյանը, իսկ արտասահմանցիներից Ալ Պաչինոն, Ջեք Նիքլսոնը։ Մարդ, որի ազդեցությունը ձեզ վրա մեծ է եղել։ Այս հարցին դերասանը պատասխանեց հետևյալ կերպ. Ես միշտ սիրով շեշտել եմ, որ իմ ստեղծագործական կյանքում մեծ դերակատարություն է ունեցել առաջին ուսուցիչս, երջանկահիշատակ բեմադրիչ Զավեն Տատինցյանը։ Նրանից գիտելիքների և փորձի հսկայական պաշար եմ ստացել։ Ձեր կյանքի ճակատագրական պահերը որոնք են։ Կնոջս հետ հանդիպումը, մեր դստեր ծնունդը։ Եթե մարդու ընտանիքը կայուն հիմքեր չի ունենում, դա ճակատագրական հարված է նրա համար։ Այդ առումով ես երջանիկ մարդ եմ։ Լավ ընտանիքը կյանքի մեծագույն պարգևն է։ Թերահավատ եք, մեկուսի, թե անհամբեր։ Թերահավատ չեմ, մեկուսացում չեմ սիրում։ Նախընտրում եմ լինել ընկերական շրջապատում, շփվել հաճելի մարդկանց հետ, անհամբեր էլ չեմ, նշել էր դերասանը։ Հաջորդ հարցը այսպիսինն էր. Տղամարդկանց մասին ամենամեծ միֆը ո՞րն է։ Որ ասում են, թե տղամարդիկ ուժեղ սեռի ներկայացուցիչներ են, կարծում եմ, դա չափազանցված է։ Կանայք տղամարդկանցից շատ ավելի ուժեղ են, եթե նույնիսկ հաշվի առնենք միայն այն, որ նրանք կարող են երեխա լույս աշխարհ բերել, դիմանալ մի շարք դժվարությունների։ Ո՞վ է կործանված մարդը։ Նա, ով չգիտի սիրել և չունի հումորի զգացում։ Զղջում եք, որ։ Փորձում եմ ոչ մի բանի համար չզղջալ։ Կարծում եմ կյանքում մեծ, զգալի սխալներ թույլ չեմ տվել։ Ձեր սիրո առաջին խոստովանությունը ինչպիսին եղավ։ Դա ես արել եմ ապագա կնոջս բանակից վերադառնալուց հետո, ինստիտուտում։ Ի դեպ, նա մինչև հիմա հիշեցնում է, որ ես իրեն հեռախոսով եմ ամուսնության առաջարկ արել, ծիծաղով նշել էր սիրված դերասանը։ Իսկ ո՞րն է ձեր ամենաանսպասելի արարքը։ Առհասարակ, ես սիրում եմ անակնկալներ մատուցել ընտանիքիս անդամներին։ Երբ նոր էի ամուսնացել, մի սեփական տան բակում գեղեցիկ վարդեր տեսա։ Տիրոջը շատ խնդրեցի դրանք վաճառել ինձ։ Կինս ասում է, որ այդպիսի վարդեր մինչև հիմա չի ստացել։ Դրանք ավելի քան 20 օր չէին թառամում։ Միշտ ցանկացել եք, բայց չեք հասցրել։ Չկա նման բան, նույնիսկ մի փոքր ուշացումով, բայց միշտեր արել եմ ուզածս։ Ձեր սիրելի նկարիչը Մոդիլյանի, Վան Գոգ, Մարտիրոսարյան, Մինաս Ավետիսյան։ Իսկ վերջին հարցը այսպիսինն էր. Եթե կյանքից հետո կյանք կա, ապա ես ռեալ եմ նայում նման հարցերին, ապրում եմ այս պահով, բայց եթե նման բան կա, ապա կցանկանայի, որ այդ կյանքն էլ հետաքրքիր լիներ, իր վերջին հարցազրույցներից մեկում նշել էր Արա Դեղտրիկյանը։